կոչան բարի ծավալների հետ կապված խնդիր կար, եւ ոչ միայն դա, եւս այնտեղ կան խնդիրներ, հեկերի հետ կապված կան խնդիրներ, օրենքի մեջ թողած նյուանսներ, որը որ հնարավորություն է տալի, գեղի գետի հետ կապված հեկի խնդիրը առաջացավ, որ ներկայումս կառուցվում է էկոլոգիական ծովքի համար վերցվել է մի թիվ 81 թվից, որը որ բացարձակապես դուրս է ընդհանուր այդ 1.5 խորանարդ մետրի միջին ծավալից, եւ վերցված է 3 անգամ պակաս։ Հիմա մեր իրավաբանները ուսումնասիրում են, եթե գտնվի այդ լուծումը իրավաբանական, որի միջոցով մենք այդ տարիների թվերը, որը որ հնարավորություն են ունեցել գնալ հետ ինչքան հնարավոր է եւ գտնել մի կետ, որը որ նվազագույն կետն է եւ այդ գետի համար սահմանել այդ կետը, եթե իրավաբանորեն հնարավոր լինի հիմնավորել, որ դա սխալ հաշվարկներ է, ապա բոլոր հեկերի բնապահպանական թողքերի հաշվարկը կարծում եմ պետք է վերանայի։ Եվ մի հարց էլ, հայտնի որ ընդերք օգտագործողների կողմից շուրջ 270 միլիոն դրամ կարծեմ հարկային պարտավորություններ, ներդրման պարտավորություններ չկատարելու փաստեր են հայտնաբերվել, ձեր քայլերը որոնք են ունելու։ Նայեք, մենք այս պահին ակտիվորեն աշխատում ենք եւ դատախալության հետ, եւ ոստիկանության հետ, եւ ազգային անվտանգության հետ, այսինքն ես դուք այստեղ չեք, նաեւ նշեցի 500 միլիոն ռեկուլտիվացիայի համագումարները, այո, եւ ստուգումների արդյունքում, երբ որ արդեն կլինի ծավալների հետ կապված որոշակի ցուցանիշներ եւ ախտոտումներ, այդ գումարները ուղղակի կարծում եմ պետք է երկրաչափական պրոգրեսիայի վաճառվեն։ Եվ վերադարձվում տարբերակ կա։ Այո, դրանք վճարներ են, որոնք պետք է վճարվեն։ Այսինքն կոնկրետ այդ 500 միլիոնի բարական դա օրենքով սահմանված ժամանակացույցով հաստատված տարեկան վճարվող վճարներ են, որոնք պետք է վճարվեն ու չեն վճարվում։ Այո, շուկա։ Մի հարց է, այսպեսի, օֆշորային այդ մեխանիզմները ծրագիր կա ընդհանրապես հանել համաձայնաբերությունից, եւ երկրորդը, հնարավոր է արդյոք նոր կառավարությունը օրինակ նման գաղափար ունենա հանքեր ազգայնացնել ընդհանրապես։ Օֆշորային գործընթացների հետ կապված կարծում եմ հարցը ավելի շատ ֆինանսական բլոկի ու տնտեսական բլոկին է, որովհետեւ իմ ինչքան որ ես եմ հասկանում, քանի դեռ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ դարձել վարչ